Եկել եմ էլի մի երկու բան ասեմ։ Ասում է՝ ես Արտուր Օսիպյանն եմ։ Դու Իջևանի ձվերի տակի կղանքն ես։ Հազիվ եմ բառերս զսպում, զսպում եմ, որ պրոստը չհայհոյեմ ես դրան։ Դու մեր տղերքի շնորհիվ ա, որ հիմա սաղ ես։ Մեր տղերքի թափած արյան շնորհիվ ա, որ քո ընտանիքը հիմա որոշակի ափսոս են հացը որ ինչ ասում է, ինչ ասում, ժողովուրդ, դուք լսում եք ինչ ասում, ասում է՝ ինչ եք արել։ Ոնց բան չենք արել ձեր համար։ Մենք բան չենք արել ձեր համար։ Այդ տականքի վաստակներ, մենք բան չենք արել ձեր համար։ Մենք ձեզ չենք օգնել, մենք ձեզ տուն չենք տվել, մենք ձեզ դեղորայքով չենք օգնել, մենք ձեզ չենք փրկել, մենք ձեր համար պատերազմ չենք գնացել, մեր վերջի կոպեկը ձեր համար չենք ծախսել, մեր տան ուտելիքը ձեր համար չենք բերել, մեր շորերը չենք հագել։ Մենք ձեր համար բան չենք արել, անասունի վաստակ։ Ինձ ինֆարկտ կտա հիմա սրանց ձեռը, ու սաղ այսօր ղարաբաղցիներն են վրա տվել։ Մենք ձեր համար բան չենք, 50 հազարները, որ դուք ստանում եք, դա ոչ մի բան ա, այ կեղտակորուստ, այ վիժվածք, ոչ մի բան ա դա։ Ես սենց տականքի ծնունդ ղարաբաղցիներ չեմ տեսել։ Բա մեր գլխին չեք քաքում, բա ինչ եք անում, բա ճիշտ եք անում, շատ ճիշտ եք անում դուք։ Մենք խի պիտի ձեր նման տականքներին պահենք, խի պիտի մեր տներում մենք տեղ տանք, մեր տեղաշորը տանք ձեզ քնեք, խի պիտի մեր ուտելիքը տանք, մեր շորը տանք, մեր վերջի բենզինով ձեզ տանենք հիվանդանոց, մեր դեղերը տանք, խի, որ այսօր հելնեք մեզ ասեք դուք բան չեք արել։ Այո, այնքան բան չենք արել, որ մեր տղերքը զոհվել են ձեր համար, ձեր Ղարաբաղը պահելու համար։ Խի պիտի գային, զոհվեին, որ այսօր մենք մեր գլուխը կախենք այդ ծնողների առաջ։ Խոնարհվենք այդ ծնողների առաջ, խի պիտի անեին, խի պիտի անեինք, հա՞։ Դե Ղարաբաղը вообще Հայաստանին չի էլ եղել, սատկ եք սաղտել։ Այո, դու խես, դու вообще խես կենդանի, խես ապրում։ Գնայր մեռնեիր տղերքի հետ, գոնե կիմանայինք, որ մի բանի պիտանի ես եղել։ Կասեն գոնե անմահ ձևով մեռել ա, չի մեռել, սատկել ա։ Մորդ արգանդը չորանար, քո նման վիժվածքի չբերեր։ Էս ինչ ձև ա վարչապետի հետ խոսալու, էս ինչ ձև ա вообще առհասարակ արտահայտվելու, էս ինչ ձև ա вообще առհասարակ մարդու չհարգելու։ Ես ձեր պես, ձեր պես, ձեր պես երևույթ չեմ տեսել։ Ես օր-օրի, ժամ առ ժամ, վայրկյան-վայրկյան համոզվում եմ, որ ղարաբաղցիների նման տականք չկա։ Մի երկու հոգի մարդ կա լավ, էն էլ ձեզ շնորհիվ այդ մարդկանց էլ չենք ուզում տենանք։ Այո, մենք խի պիտի ձեզ օգնեինք։ Մենք խի պիտի մեր տղերքը խի պիտի արուն թափեին ձեր համար։ Խի պիտի մենք գայինք Ղարաբաղ պահեինք, որ ձեր նման տականքի վաստակները հելնեն ասեն ինչ եք արել մեր համար։ Խի պիտի անեինք։ Խի։ Խի պիտի այսօր մենք даже ծնողների աչքերին չկարանայինք նայեինք։ 44 օրվա պատերազմին այ համբալի վաստակ։ Ես եմ даже իմ մեքենայով ուտելիք բերեմ, մի հատ էլ ասում եք, «Իս ինչ ա, մենք սենց բան չենք ուտում»։ Հորս ցավը կերեք, գրողախառ, սատկեք, ոչ թե ապրեք։ Հələ դու տեսես, որ երրորդ ղարաբաղցին ա վրա գալի արդեն։ Անդաստիրակ վիժվածքներ, սատկեք, մի ապրեք։ Հանգստացա մի քիչ, գոնե։ Կներեք, չեմ կարող էմոցիաները զսպեմ, որովհետև ահավոր է, էս ինչ ա։ Ես վաղվանից վարչապետի կողով քայլում եմ, մի հատ հələ ղարաբաղցի թող գա մի բան ասի։ Թող գա հələ, թող գա մի բան ասի։ Էն ախրանայի փոխարեն ես եմ սատկացնելու ձեզ, սատկացնելու, ոտից տակ ճզմելու եմ։ Թքեմ ես ձեր նման աննամուս, անթասիբ, անպատիվ ունեցող ազգ եք դուք։ Դուք ազգ էլ չեք, դուք երևույթ եք։ Երկու խոսք ասեմ, էլի չեմ կարա զայրույթս զսպեմ։ Ուրեմն Տաթևիկ Սողոմոնյանը, ով հանդիսանում է Արփինե Սողոմոնյանի ոչ բարով դուստրը, ուրեմն լսի, ազգի տականքներ, ղարաբաղցի տականք եք, էլի, էդ չեք։ Էն որ ասում է նստեմ գոգդ պոկեմ մուրուքը, տոշնի մերն ա, ժողովուրդ ջան։ Ինչքան ղարաբաղցուն տեղ ես տալի, հաց ես տալի, ջուր ես տալի, որ զղտկվի, տեղ ես տալի աշխատանքի, որ սոված չսատկի, Նորից տուժում ենք ղարաբաղցիներից։ Լեզուդ էշի ոտերից երկար ա։ Շատ կոպիտ չարտահայտվեմ։ Ոչ երանի այն տղուն, որ քո նման անդաստիարակի տնից հարս կտանի քեզ։ Ի՞նչ ա նշանակում։ Իրա սեփական կամքով դիմում չեմ, չի գրի։ Լուրջ։ Հելի ուռադեղի աշխատանքից։ Այո, պետք է հեռացնել աշխատանքից։ Այդ նշանակում է, որ մենք ենք շատ փափուկ։ Եկել ես դու մեր երկրի մեջ, մեր հիվանդանոցում աշխատում ես, հացի փող ես վաստակում, զխտկվում ես գրողախառ, ու մի հատ էլ հելել ես դու այդ երկրի ղեկավարին ինչ որ բան ես ասում, հա, այդ տականքներ, եւս Ղարաբաղի տականք, հոզորով չի, ես որ չեմ սիրում, ճիշտ եմ չէ անում։ Հələ մի հատ դու ձեզ նայ, անդաստիրակ։ Մի հատ էլ գրում ես, հարցազրույց ես տալի ինչ որ մի լրագրողին, տո թկեմ էլ լրագրողին, որ քեզ պիտի զանգի, ու մի հատ էլ հարցազրույց վերցնի քեզանից։ Այ վիժվածքներ, ինչ, դուրը չի գալի, հələ ռադդ քաշի գնա։ Բախես եկե, Ղարաբաղից եկե հասել ես, հաց ես մուրացել ստե, աշխատանք ենք տվել քեզ, աշխատում ես, օգնությունը ստանում ես, ոչ մեկ մեղավոր չի, գիտես որ 44 օրա պատերազմի ձեր двоюродный եղբայրն ա, հորեղբերն ա, ով ա, ախպերը տա, ով ա, կորել ա, գերի անգե։ Այդ ոչ մեկ մեղավոր չի։ Շատերի տղաներն են գերի ընկե, շատերի տղաներն են զոհվել։ Էդի քեզի առավելություն չի, գիտես, որ գաս կայնես ու ախոռդ բացես, լրփնած վարչապետի վրա էլ հարձակվես։ Տականք, ինչ դու, ինչ քո կեղտակորուստ աղջիկը։ Այո, ճիշտ են անում։ Մենք ենք շատ փափուկ, որ ձեր նմաններին տեղ ենք տվել, որ ձեր նմաններին գործ ենք տվել, որ ձեր նմաններին օգնում ենք։ Գրողախառ լափում եք, հետո էլ մեզ մեջքից խփում եք։ Դուք հայի տականք եք։ Ներողություն, որ կոպիտ էի, ես գնացի։